Այսօր իմ տաղավարում սեր ու կարոտի մասին կխօսի սիրուած երգիչ Արազ Դարեն։ Դու քեզի ինչ-որ ճահիճի մեջ ես զգում։ Անորոշ վիճակ այլևս, քանի տարիներ է իմ մոտ տևել։ Որտեղ է ծնվել եւ ինչ ընտանիքում է մեծացել Արազ Դարեն։ Ծնվել եմ Թեհրանում, Իրանում, շատ հայ ընտանիքում։ Ով է ընտրել մեր այսօրվա հյուրի անունը եւ ինչու է նրան կնքել Արազ անունով։ Ասում եմ անունս փոխեք։ Մամաս էլ ասում է շատ սիրուն անուն եմ որոշել։ Արազը երբեք չէր մտածի, որ հանդիսատեսի շարքում ամենաանտարբեր աղջիկը Գրետան մի օր դառնալու է նրա կինը։ Նկատում եմ, որ մի հատ աղջիկա, որ ընդհանրապես ինձ չի ոչ մի ձևի բան, ու գեղեցիկ, գրավավ, ոչ թե ինադու ելներ ձեռանց, այլ հենց այտենց բնավորություն։ Արազի սրտի խորքում ափսոսանքի ու կարոտի մեծ խոսքեր կան։ Այդ խոսքերն ուղղված են նրա հայրիկին։ Կուզենայի ասեմ, որ իր երեսին ասեմ, որ ես շատ քեզ երախտապարտ եմ։ Ով է Արազ Դարեի անակնկալ հյուրը։ Մեր այսօրվա հյուրի նամակն էլ մեծ ու գեղեցիկ բովանդակություն ունի։ Ով է նամակի հեղինակը։ Ինչ որ մեկը պատրաստ է ամեն ինչ տալ, միայն թե դու երջանիկ լինես իրան։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22-ն անց 30-ին։